Ուղղությամբ ես կարծում եմ նույնը գլխավոր խնդիրը, որի պատճառով նման հարց է առաջանում, հենց նաև, որ առայժմ շատ ռեալ պրոցես, ռեալ արդյունքներ առայժմ չեն երևում, թեպետ անցել է մոտավորապես 8-9 ամիսը արդեն իշխանապահությունից հետո. Ես կարծում եմ գլխավոր խնդիրը նրանում է, որ չկա առայժմ թե բիզնեսը, թե անդրությունը, յուրաքանչյուրը իհարկե իթիրախ ունի իր խնդիրները, ունի ամեն մեկ ուզում է տեսնել կառավարության այդ տնտեսական հեղափոխության մեջ իր խնդիրների լուծման բանալին, չեն տեսնում համակարգված մոտեցում, չեն տեսնում, այսինքն հստակ տեսլականը, թե ի վերջո կառավարությունը այդ տնտեսական հեղափոխություն եզրույթի տակ ինչ է հասկանում, ինչ է դա իրենից ներկայացնում. Եվ ես օրինակ անձամբ անամփեր սպասում եմ, թե կառավարության այդ ծրագիրը, որի մասին հիմա խոսվում է, որ ներկայացվել է մոտորերս, ինչ է իրենից ներկայացնում, դա համակարգված, այսպես ասում են, սիստեմավորված ինչ-որ ծրագիր է, թե ուղղակի կարգախոսների տենց փունջ է, որը կարգախոսների փունջ է, որը ասենք ժամանակ առ ժամանակ մեզ օնթին ամիսների ընթացքում մենք տեսնում էինք դիագրամաների տեսքով, լայվերի տեսքով կամ ազգային ժողովում ելույթների տեսքով, բայց որևէ ալգորիթմ այդ գործողություններում մենք չենք տեսնում. Եվ ցավոք սրտի սա ոչ միայն այդ տնտեսական բլոկին է վերաբերվում, այլ նաև կարծում եմ երեթե բոլոր համակարգերին. Մենք տեսնում ենք սպոնտան գործողությունների ինչ-որ շարք, որոնք շատ դեպքերում տպավորությունը այնպիսին է, որ իրար հետ կապված չեն, որ այսօր մի բան է ասվում, մյուս պաշտոնյան մյուս բանն է ասում, և սովորաբար դա վերածվում է բավականին լուրջ բանավեճի, թե հասարակության շրջանում, թե սոցցանցում, թե քաղաքական շրջանակներում, ի վերջո ինչ-որ մի փուլում, և ասվում է այդ ամեն ինչը կիզակետին, հայտնվում է, ասենք, փրկիչը Նիկոլ Փաշինյանը, և այսպես ասենք, լուծում է, փորձում է լուծել այդ հարցը, և իր ռեյտինգի հաշվին, որ հրշեջի նման է, ջուրը վերցած հանգցնում է այդ հերթական կրակը, հերթական հրդերը. Այնպես որ սա է խնդիրը, ես հույս ունեմ, իսկապես հույս ունեմ, որ մոտակա օրերին հրապարակվի այդ ծրագիրը և ներկայացվի այդ ծրագիրը խորհրդարանում, ինչ-որ հարցերի պատասխաններ մենք կունենանք, ընդհանուր առմամբ իհարկե կարելի ասել, որ մոտավորապես պատկերացնում ենք ինչի մասին է խոսքը, բայց այդ տնտեսական հեղափոխություն կոչեցյալի տակ, բայց տեսեք, ես ամենակարևոր խնդիրը, որ տեսնում եմ, որ ես կարծում եմ հաջորդականությունը քայլերի ընդհանրապես շփոթված է, խառնած է եւ այլ եւ այլ, ալգորիթմ է ինչ-որ կոչվում էլի գործողությունների. Հիմա մտնելու են կառավարության ծրագրով, բայց դեռևս չկա փաստորեն կառուցվածքային փոփոխությունների մասին այդ օրենքը, այսինքն մտնելու են մի ծրագրով, որը ըստ էության կամ ենթադրելու է, կամ չի ենթադրելու, թե ինչ կառուցվածքային փոփոխություններ են լինելու, միջդեռ հասկանալի է, ակնհայտ է, դա այբուբեն է, այսպես ասած, որ սկզբից պետք է այդ կառուցվածքային փոփոխությունները լինեն, որպեսզի դրա տակ հասկանանք, թե ամեն նախարարություն ինչով է զբաղվելու, ասենք ինչպես կարելի ասենք կառավարության ծրագիր ներկայացնել, երբ հստակեցված չէ, թե օրինակ կրթության գիտության նախարարությունը զուտ սահմանափակվելու է իր այսօրվա գործառույթներով, թե նաև մշակույթով և սպորտով, դա հսկայական ծավալ է, հսկայական պատասխանատվություն և այլը։ Ուզում եմ ասեմ, հիմա էլ ինձ համար ճիշտ ասած տարօրինակ է, որ չկա դեռևս կառուցվածքը, բայց լինելու է կառավարության ծրագիրը, որովհետև գիտեք դրանից բխելու է նաև բյուջետի վերանայումներ, չէ՞, բյուջեն ընդունվել է այսօրվա ստրուկտուրայով, այսինքն երեկվա դեռևս ստրուկտուրայով 18 նախարարություններով օրինակ, հիմա ամեն ինչ պետք է ըստ էության վերանայվի, իսկ դուք հասկանում եք, որ այդ ամեն ինչը, այդ տուրբուլենտությունը, որ մտնում է համակարգեր կապված անորոշությամբ, դա բերում է նրան, որ մի քանի ամիս համակարգերը պարզապես չեն աշխատելու, եթե մարդիկ սովորական աշխատողը չի իմանում իր ճակատագիրը, արդյոք ինչ է լինելու ի վերջո, ինքը չի աշխատում ուղղակի, ինքը զբաղված է այլ հարցերով, փորձում է, այսպես ասեմ, այստեղ կամ այնտեղ պարզի ի վերջո ընդ վերևում ինչ որոշեցին, և ամեն ինչ պարզ էր, երբ առաջի այդ նստաշրջանի առաջի օրակարգում գրված էր, որ կառավարության ծրագիր այդ բանը կառուցվածքը պետք է լինի, բայց մինչև հիմա չկա, հիմա խոսում են, որ կարողա չլինի, սկզբից նայելն է, հետո մյուսը լինի, և ընդհանրապես դա
ամենուրեք է ես կարծում եմ, առայժմ չկա հստակություն, չկա հստակ ալգորիթմ, ինչ որ ինչից հետո է դինալու։ Եվ ամեն ինչ շատ բարդացվում է, հետո հերոսաբար փորձում են այդ հարցերը լուծել։ Հիմա դա ամփորձություն է, թե միտում արդեն ճիշտ ասած չգիտեմ, եթե սկզբնական փուլում դա ակնհայտորեն շատ քայլեր կային եւ հետևանքներ այդ քայլերի, որը բացատրում են զուտ ամփորձությամբ, ապա հիմա ես կարծում եմ, երբ այսքան ամիս անցել է, զուտ ամփոփությամբ դա բացատրել արդեն գոնե դրանով ամեն ինչ բացատրել արդեն չի անցնում, որովհետեւ մենք տեսնում ենք, որ հասարակությունն էլ կարծես թե այդ քարտ բլանշը որ տվել էր նոր իշխանություններին, գոնե ընտրություններից հետո այդ քարտ բլանշը այլևս չի գործում նախկին ուժով, հասարակությունը երևի թե համարում է, որ այլ ոչինչ չունի տալու նոր իշխանությանը, մասնակցել է հեղափոխական գործընթացներին, հոկտեմբերի 2-ին մի կոչով մասնակցել է այսպես, ինչպես ընդունված է ասել, հակահեղափոխության ճնշման գործընթացին, դեկտեմբերի 9-ին կապիտալիզացրել է իշխանության այդ իշխանափոխության արդյունքները, եւ ամսի 9-ից հետո, ամսի 10-ից սկսած փորձում է պահանջել հետ այն ինչ տվել է և այն գեր սպասումները, որ առաջացրած են հենց իշխանության կողմից, իրենք կարող են բավականին վատ դեր խաղալ հենց իշխանության համար, և ես կարծում եմ իշխանությունը հիմա դա սկսել է զգալ, մենք տեսնում ենք, որ որոշ չափով փորձում է նույնիսկ չշփվել, և այլ, և այլ։